Ուրեմն սիրելի հայրենակիցներ, տեսեք, նոր ոստիկանական ուժերի մոտ էինք, հետաքրքիր իրեր, իրենք հաստատ իրենց մոտ խլացուցիչ են միացրել եւ իմ ուղիղ եթերները, իմ ուղիղ եթերը բան չի անում, ուրեմն չի նկարվում. Ահա. Այսպես, ահա. Ահա. Արի ասեմ, արի ասեմ, արի ասեմ. Այն ժամը կամ սովետան դեպի բաղացնի։ Որ ավգան զորոսը ես համաձի։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, ոստիկանական ուժերը նոր կենտրոնացել են։ Արի ասեմ։ Ավի ժամը Բոլորը պատրաստվում են, բոլորը պատրաստվում են, ինչպես տեսնում եք, ես հələ հեծանիվով չեմ, սիրելի հայրենակիցներ, ես հələ ուրեմն մոդենում եմ տղաներին, որ փոխանցեն ոստիկանության հորդորը, բայց այս ոստիկանությունը, ինչպես հասկանում ենք, պարտածվել է գործողության, ինքը ընդամենը հորդորել է մեզ, որպեսզի սա, այսպես ասած, որ հետո ցույց տա, որ ինքը հորդորել է ամեն դեպքում, պահանջել են, այո, պահանջել են. Պահանջել են։ Երանի երեք գնայք, այնտեղ որ իրար քիփ-քիփ առանց դիմագով կանգնել են, այնտեղ գնայք պահանջեիք։ Այնտեղ գնայք պահանջեիք։ Նկարը ամբողջ համացանցը թրված է։ Մենակ ասենք հասարակ քաղաքացիներ չէ՞ք պահանջում։ Օրենքը բոլորի համար համապատասխան չի։ Ուրեմն, հա, մի բան էլ էլի, դուք կա մեկ որ միացերականությունը դպրոցներում քարոզվի, սիրելի ոստիկաններ, ախր ձեր երեխաների համար էլ է, չեն քաղաքականացում։ Մենք դա մենք որպեսզի միասերականությունը չքարոզի դպրոցերում եւ անկախ ամեն ինչից վստահեմ, որ դա չի տեղի ունենալու, վստահեմ, եթե հանկարծ մեկը չասի, որ այս կոնվենցիայում նման բան չկա, այս կոնվենցիայում հենց նման բան կա եւ այս ամեն ինչը սկսվել է հենց սրանից, ահա, հենց սրանից, այո, ես գիտեմ, ինչ եմ առաջարկում, դու կազմակերպի համաձայն։ Այս քաղաքը մազգանի ժողով։ Ինձ հավատքի քնդրի, հա։ Ահա, դեմ ասա կազմակերպի ժողով։ Էսը։ Սիրելի հայրենակիցներ, տեսնում եք, ոստիկանական ուժերը հենց շրջափակել են ինձ։ Իմ հեծանիվը որ կողմն է։ Իմ հեծանիվը որ կողմն է։ Ես գա, բայց ես հեծանիվ ապետ։ Ես տեսնում եք, ես մեննակ եմ, օպերայի բակում ընդամենը մեննակ եմ, ես ոչ մեկ չկա, իմ մոտ միայն ոստիկաններն են, ես մեննակ եմ։ Ես մեննակ եմ, ասես։ Ա, իմ տղեն ա հետս, իմ որդին ա հետս, բարև ձեզ, իմ որդին ա եկել ա բաբայի հետ, բողոքի ակցիա անելու, ինքը դեմ ա, որպեսզի դպրոցներում այդ այլանդակությունը քարոզեն։ Եվ ես որտուց հետ եմ եկել։ Եվ թողեն։
թող իշխանության այն ներգաղթիչը, որ կհամարցակվի, կհամարցակվի մի փորհացի համար, մի պատար չալաղաջի համար, մեր երկիրը պեղծել, մեր սերուտներում պեղծել, թող ինքը իմանա, ինքը չի իմ արսելու, ոստիկանական ուժերով, մեզ բանդարգելով, մեզ ձերբակալելով, որևիցե մի բանի չեն հասնելու։ Տեսեք հավաքչակա, հայս ել այնագիցներ, ես մեննակ եմ։ Մեր տղաներից, ով որ ինձ լսում է հիմա, մեր տղաներից, բոլորին հորդքոչ եմ անում, ուղիր գնացեք ազգային ժողով, թող ես ստեղ չեղեմ ոստիկանությամբ, ուշադրությունը դուք ուղիր գնացեք ազգային ժողով, գնացեք բոլորը ազգային ժողով։ Ես հիմա, ով որ լսում են ինձ, մեր տղաներից, ովքեր որ լսում են ինձ, բոլորը չարժվեք դեպի ազգային ժողով, մենք հիմա ստեղ, ես մենակ ստեղ կանգնած եմ, ոստիկանությունը փաստորեն իմ կանգնելն է հավաք, տեսեք, մենակ ես եմ, ոստիկանությունը մենակ իմ կանգնելն է հավաք ընդունում, նորմալ է, լավ է, կարգնում ենք ազգային ժողովը, այս մանկապարտությունը, քարոզը վավերացնող ազգային ժողովը, պետք է օր առաջ վայրդեն իր մանդատը, մեզ ձերբակալելով, մեզ հետապնդելով, մեր վրա քերական գործեր սարքելով, մենք չենք շեղվելու մեր պահանջի, բոլոր 79 պատգամավորները, ովքեր քվարկել են հոգուտ, պիղ, Լանզարոտեի կոնվենցիայի, նրանք ցևով գրվելու են հայ ժողովրդի պատմության մեջ, բոլորի անունները, մեկ առ մեկ։ Ահա, մոտենում եմ նորից ձերբակալելու, իմ ձեռքերը վերևում է, նորից ձերբակալեմ, բարձր, ձեռքալում եք, այո, անջատում, մի բարձր, անջատում,